Արցախի ճանաչման հարցը կախվեց Բաքվի, Մոսկվայի ու Անկարայի վրա։ Բելգիայի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը ընդունեց Արցախի ճանաչման վերաբերյալ բանաձև։ Ֆրանսիայից հետո Բելգիայի խորհրդարանը երկրորդ պետությունն է, որ դնում է Արցախի ճանաչման և տարածքային ամբողջության վերականգնման հարց։ Կմիանան արդյոք այլ երկրներ Ֆրանսիային ու Բելգիային։ Հավանականությունը մեծ է։ Միսկի խմբի համանախագահ Ֆրանսիայից բացի մյուս համանախագահ ԱՄՆ-ն ևս պարբերաբար բարձրացնում է կարգավիճակի հարցը, նշելով, որ պետք է լինի լիարժեք կարգավորում։ Նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կարգավորում չէ։ Այսօր նման հայտարարություն է արել ԱՄՆ պետքարտուղարի առաջին տեղակալ Ստիվեն Բիգենը։ Հայտարարություն են տարածել Մինսկի խմբի համանախագահները։ Նոյեմբերի 9-ից հետո անսպասելի աշխուժացած ԱՄՆ-ն ու Ֆրանսիան Արցախի կարգավիճակի հարցը կախված են պահում Մոսկվայի, Բաքվի ու Անկարայի վրա։ Ռուսաստանը բարդ վիճակում է՝ մի ոտքով երանախագահության, մյուսով երակողմ համաձայնության մեջ։ Հայաստանի վրա պատասխանատվությունը բարդելու ռեսուրսը անսպարտ չէ։ Նմանապես անսպարտ չեն քարոշչական հնարքները ու թեզերը, իսկ առանց դրանց դժվարանում է այս երկուսի արանքում հավասարակշռությունը։ Հայաստանը ոչ միայն աշխատելու տեղ ունի, այլ վաղուց այդ աշխատանքը պետք է սկսած լիներ, եթե իհարկե քաղաքական դասը համազգային ողբից ու օտարահպատակությունից անդին պատկերացում ունի քաղաքականության ու դրա հնարավորությունների մասին։ Աննկարագրելի պարադոքս. Պատերազմը ավարտվել է, իսկ ընդդիմադիրները շարունակում են պատերազմել։ Ունենք գերիների վերադարձի և անհետ կորածների խնդիր, հողին չհանձնած աճյուններ, Արցախից մնացած փշրանքներ, իսկ նրանք դեռ հրապարակներում երգում են։ 2010 թվականից ռազմական ուժերի բալանսը տարածաշրջանում սկսեց ինտենսիվ փոխվել։ Ադրբեջանը միլիարդավոր դոլարների զենք սկսեց գնել և իր ողջ ռազմավարությունը կառուցել ապագա պատերազմ մի տեսլականի վրա։ Հայաստանի կառավարությունը սկսեց ակտիվ կղզիներ գնել, երկրի ներսում եղած գործարանները սեփականաշնորել կամ վաճառել օտար երկրներին։ Պետականաշինության ոչ մի քայլ։ Թուրքիան իր քաղաքականությունը առավել ինտենսիվ թեքեց դեպի տարածաշրջան և ակտիվ սկսեց սատարել Ադրբեջանին, առնելով նրան սեփական կայսրության հովանու ներքո։ Հայաստանում այդ տարիներին կար կոռուպցիա, կեղծված ընտրություններ և անկենսունակ համակարգեր։ Խնդիրն այն էր, որ այդ օրերի կառավարությունը չգիտակցեց վտանգի ռեալությունը, կամ գիտակցեց, բայց իրեն ձեռնտու էր այդ իրավիճակը։ Այս 30 տարիների ընթացքում խաղի մեջ մտավ հսկայական և գերժամանակակից ռազմական պոտենցիալով ագրեսիվ ու բռնապետ Թուրքիան։ Այսօր Հայաստանը չուներ ՆԱՏՕ-ական ամենահզոր բանակի ռեսուրսների ու ադրբեջանական զինուժի դաշինքին դիմակայելու շանսեր, սակայն չուներ նաև չպատերազմելու տարբերակ։ Ինքը չէ, որ սկսեց պատերազմը, և այս կոնտեքստում Հայաստանը պաշտպանվողի դերում էր, իսկ պատերազմի մեղավորները անցյալ դարձած, բայց այդպես էլ անցյալում մնալ չցանկացող նախկին իշխանության ներկայացուցիչներն էին։ Այն, որ մեր բանակը պատերազմեց և դիմացավ 45 օր, և ըստ էության միակ կառույցներ, որ իրատեսական գնահատականներ էր տալիս իրավիճակին, խոսում է բանակի բարձր որակների մասին, անկախ պատերազմի արդյունքից։ Մեր ռազմական ուժերը զարմանալի համառություն դրսևորեցին։ Պատերազմը չի ավարտվել, քանի որ այն հայի պարտությամբ երբեք չի ավարտվում։ Իսկ այսօր մենք վաղվա պատերազմում հաղթելու համար պետք է զարկ տանք ռազմաարդյունաբերությանը, մեծ հարթակ տանք IT ոլորտին և կրթությանը, և լինենք միասնական ու համախմբված։ Ահա սա է մեր ապագա հաղթանակի գրավականը։ Ներկայացնում եմ 2016 թվականի մայիսի 12-ին Civilnet-ի կողմից հրապարակված հոդվածը, երբ խոսում են արխիվները. 1994 թվականի մայիսի 12-ին անժամկետ զինադադար. Եթե չլինեին ռուսական կողմի ճնշումները, ապա 1994 թվականի մայիսին Արցախյան ուժերը ընդամենը օրերի և շաբաթների ընթացքում կգրավեին մի շարք ադրբեջանական բնակավայրեր, գուցե թերթեր և նավթալան քաղաքները, և հնարավոր է դուրս գային ընդհուպ մինչև Կուր-Արաքսյան միջակետ։
Ճիշտ է, այսօր ադրբեջանական քարոզչությունը ներկայացնում է, թե իբր Ադրբեջանը ոչ Արցախի, ոչ անգամ Հայաստանի, այլ Ռուսաստանի դեմ էր կռվում, եւ հայերն ընդամենը գործիք էին ռուսների ձեռքում, ընդդեմ ադրբեջանցիների։ Իրականությունն այն է, որ հենց ռուսների հորդորով ու պահանջով հայկական ուժերը դադարեցրին ռազմական արշավը դեպի Ադրբեջանի խորքեր, եւ Մոսկվայի պարտադրանքով էր, որ անժամկետ զինադադար կնքվեց 1994 թվականի մայիսին։ Ինչպես այդ ամենը եղավ։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Պավել Գրաչովը 1994 թվականի փետրվարի 18-ին Մոսկվա հրավիրեց իր հայ եւ ադրբեջանցի գործընկերներ Սերժ Սարգսյանին եւ Մամեդ Ռաֆի Մամեդովին։ Ստորագրվեց արձանագրություն, որով մարտի 1-ին նախատեսվում էր կրակի դադարեցում։ Հենց այդ արձանագրության հիմքով հնարավոր եղավ հասնել մայիսյան հրադադարին։ Ապրիլի 15-ին Մոսկվայում կայացած ԱՊՀ գագաթնաժողովում, որին ներկա էին նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանն ու Հեյդար Ալիևը, ընդունվում է կրակը դադարեցնելու հայտարարություն։ Մայիսի 4-ին եւ 5-ին Ղրղղզստանի մայրաքաղաք Բիշկեկում հավաքվեցին Հայաստանի, Արցախի եւ Ադրբեջանի խորհրդարանների առաջին դեմքերը, բացի Ռասուլ Գուլիևից։ Նախագահ Ալիևը մեկնել էր Բրյուսել, իսկ Գուլիևը մնացել էր Բաքվում տնորինելու երկրի գործերը մինչև Ալիևի վերադարձը։ Այդ պատճառով Բիշկեկ էր մեկնել Ադրբեջանի խորհրդարանի փոխնախագահ Աֆիադդին Ջալիլովը։ Հենց Բիշկեկում ռուսների առաջին հերթին ռուս միջնորդ Վլադիմիր Կազիմիրովի դիվանագիտական մեծ աշխատանքի շնորհիվ կողմերը ստորագրեցին արձանագրություն, որի էությունը ռազմական գործողությունների դադարեցման կոչն էր մայիսի 9-ի գիշերվանից։ Հատուկ ընտրվել էր մայիսի 9-ի գիշերը, քանի որ խորհրդային միության բոլոր ժողովուրդների հիշողության մեջ դա հաղթանակի օր էր երկրորդ աշխարհամարտում։ Արձանագրության տակ ստորագրեցին Հայաստանը, Արցախը, Ռուսաստանը, Ղրղղզստանը որպես հյուրընկալ կողմ եւ ԱՊՀ-ի ու Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչները։ Ադրբեջանի խորհրդարանի փոխնախագահը մերժեց, պատճառաբանելով, որ չի կարող ստորագրել, որովհետեւ փաստաթղթի տակ չկա Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավար Նազիմի Բահմանովի անունը։ Կազիմիրովը զանգահարում է Բաքու Գուլիևին, փորձելով համոզել, որ նա իր տեղակալ Ջալիլովին լիազորի ստորագրելու։ Քանի որ Գուլիևը մերժում է, Կազիմիրովը Բիշկեկից շտապում է Բաքու։ Ալիևը Բրյուսելից արդեն վերադարձել էր Բաքու, եւ նա Կազիմիրովի ներկայությամբ Գուլիևին լիազորում է ստորագրել Բիշկեկյան արձանագրությունը։ Մայիսի 9-ին Կազիմիրովը Բաքվում հյուրանոցի իր համարում շարադրում էր մեկ այլ կրակի դադարեցման փաստաթուղթ, որի մանրամասները համաձայնեցվում է Երևանի եւ Ստեփանակերտի հետ։ Նույն օրն Ալիևի առանձնասենյակում պաշտպանության նախարար Մամեդովն իր ստորագրությունը դնում է այդ փաստաթղթի տակ։ Հաջորդ օրը Հայաստանի պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը, իսկ մայիսի 11-ին Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Սամվել Բաբայանը, արձագանքելով Բիշկեկյան արձանագրության կոչին եւ ի կատարումն 1994 թվականի փետրվարի 18-ի արձանագրության դրույթներին, նամակ են հղում Ռուսաստանի պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարներին, ինչպես նաեւ Կազիմիրովին, հայտնելով 1994 թվականի մայիսի 10-ի լույս 11-ի գիշերը հակամարտող կողմերի կրակը դադարեցնելու պատրաստակամությունը։ Այսպիսով մայիսի 12-ից զինադադար է հաստատվում։ Մայիսյան զինադադարը հիշելով Մամեդովն ասել է. «Մենք մարտական գործողություններ էինք վարում, կանգ առանք, անցանք պաշտպանության. Հակառակորդը որոշեց, որ մենք անզոր ենք գրոհելու և կարող է հակագրոհի անցնել, և որպեսզի դա տեղի չունենա, անհրաժեշտ էր հասնել կրակի դադարեցման համաձայնագրի»։ 2001 թվականի փետրվարի 23-ին Ադրբեջանի խորհրդարանում իր ելույթում Հեյդար Ալիևը, անդրադառնալով 1994 թվականի մայիսյան իրադարձություններին, ասել է. «Ես կրկնում եմ, որ մայիսյան հրադադարը շատ կարևոր քայլ էր և դրան մենք գնացինք գիտակցելով. Չնայած դեռ խնդիրը չի կարգավորվել, զինադադարն անհրաժեշտ էր. Դժբախտաբար շատերը մոռացել են պատերազմը. Նրանք ապրում են հանգիստ ու հարմարավետ. Դժբախտաբար նրանք մոռացել են պատերազմը»։ Մայիսի 12-ին հրադադարն ուժի մեջ է մտնում։ Մայիսի 16-17-ին Մոսկվայում տեղի է ունենում Սարգսյանի, Մամեդովի և Բաբայանի հանդիպումը, որի ընթացքում քննարկվում է 1994 թվականի փետրվարի 18-ի արձանագրության իրականացման կարգի արձանագրությունը փաստաթուղթը, որով նախատեսվում էր Ղարաբաղյան և ադրբեջանական զորքերի տարանջատում, կողմերի միջև բուֆերային գոտու ստեղծում, խաղաղարար ուժերի տեղակայում։ Փաստաթուղթը ստորագրում են Գրաչովը, Սարգսյանը և Բաբայանը։
Մամեդովը փաստաթուղթը չի ստորագրում, նրան շտապ կանչում են Բաքու։ Ադրբեջանը հրաժարվում է ստորագրել Մոսկովյան համաձայնագրի ամփոփիչ արձանագրությունը, սակայն հրադադարը դառնում է իրականություն։ Ահա այսպես է հաստատվել անժամկետ զինադադար, որը թեև խախտումներով ու մարդկային կորուստներով պահպանվում էր մինչև 2016 թվականի ապրիլի 2-ի գիշերը։